Գեղասարի միջնակարգ դպրոցում, որտեղ սովորում է 61 աշակերտ, դասապրոցեսը սկսվել էր ամեն օրվա նման, սակայն ավարտվեց անսովոր կերպով։ Սկզբում դպրոցի բակում հավաքվեցին համայնքի բնակիչներ, ովքեր իրենց մտահոգությունն էին արտահայտում դպրոցների միավորման հետ կապված։ Նրանց հետ զրույցում դպրոցի տնօրենը նախ նշեց, որ բնակիչների բարձրացրած հարցը կառավարության որոշում է եւ որ այդ որոշումը վերաբերվելու է մոտ 230 դպրոցի ևս։ Ապա ներկայացրեց Հարևան գյուղում Շիրակամուտում նոր կառուցվելիք կրթահամալիրի առավելություններն ու դրական կողմերը, որտեղ պետք է հաճախեն աշակերտները։ Դպրոցը դա դպրոց չի, լինելու է կրթահամալիր, ամեն ինչով հագեցած, հոյակապ տույկով, հոյակապ ճաշարանով, լինելու է ուսուցիչների մրցույթ, որ ուսուցիչ, այսինքն պետք է լինեն պարտադիր կամավոր ատեստավորված ուսուցիչները։ Ճիշտ է, մի քիչ կոպիտ կարող արտահայտվել, մեր ուսուցիչները արդեն 20-30 տարի նույն ունի վրա են, առաջխաղացում չունեն, կառավարության որոշումն է, ճիշտ է, մեզ համար մինուս է, մենք անգործ ենք մնում, տուն ենք գնալու, չենք աշխատել, բայց երեխեքի համար լավ որոշում է, երեխեքը այցելել են հատուկ դպրոց։ Խոսքի ավարտին Ղուկասյանը խնդրանքով դիմեց բնակիչներին սպասել ևս 2-3 օր, մինչև մարզպետը եւ վարչության պետը կայցելեն եւ կհանդիպեն նրանց հետ։ Բնակիչները պատրաստ չէին սպասել ևս մի քանի օր։ Որոշում կայացրին երեխաներին հենց այդ պահից տանել դպրոցից եւ դասադուլ հայտարարել, մինչև իրենց ձայնը չհասնի համապատասխան մարմիններին։ Մեզ ասել են, որ մյուս տարի 6-րդ ամսի կեսից արդեն ուսուցիչների մեծ մասը ու ընդհանուր անձնակազմը պետքա պետականորեն աշխատանքից հեռացվի ու երեխեքը ավտոմատ կերպով պետքա տեղափոխվեն Նալբանդի դպրոց։ Գնալու են հիմիկվա դպրոցը, տնօրինությունը ոչ մի հայտարարություն չի արել, ոչ մի ժողով չի արել, ծնողներին չի տեղեկացվել։ Մեր պահանջը այն է, որ կան մեզ տեղեկացնեն, մեր հարցերին պատասխան տան, քանի որ որպես ծնող մեզ պարտավոր են տեղեկացնեն, մենք իրազեկված լինենք, որ մեր երեխաների հետագա անելիքը հասկանանք։ Եթե կան իրանք խոսքի էլ իրանց հարց առաջ տարան, որ պետք է անպայման քանդվի, ուրեմն իրանք դու իրանց մեջ հաշվենեն, որ այս գյուղը քանդի։ Всё։ Ճիշտն է, ես իմ երեխեքուց վրով եմ ասում, Նալբանդ չի գնալու, եթե այստեղ է փակեցին, թողներում քաղաք է։ Ասֆալտ կենե ջուրը քաշե, քուրիկյան այդ ասֆալտն ու ջուրի մինչից է պետք, եթե գեղը, այս սերունդը չկա, այս երեխեքը չկան, այս մերելներուս համար ինձ ասֆալտը вообще պետք չէ, 10 տարի հետո մենք եմ մեռանք վերացանք, հետո ինչ, գյուղի իրանց դարդակ պետք է դիք չեն տեսնի, ոչ մի մարդ իր երեխին գյուղի ճիանեն Նալբանդ չի ռելի։ Մենք ցկտենք, որ մեր գյուղի դպրոցը չփակվի, մեր գյուղի երեխեն 70 երեխա են, թող 70 ավարտեն։ Իսկան բարձրագույններ հիմի մենք մաստիկունի կոր ավարտենք։ Անընդհատ ես երեխեքին հետևում եմ, պետք է գաս հետևես, թե վարքին, թե սովորելուն, ես ի վիճակի չեմ թեկուզ ֆիզիկապես, այս այն երկուսն է, որ դպրոց գնամ, 6 երեխուն ես Նալբանդ ամեն օր գնալու եմ գամ, երեխեքին հետևեմ։ Դեմ եմ, որ դպրոցը փակվի, մենք ուղարկենք Նալբանդ, կողքի գյուղը։ Ինչի համար, որովհետև կան խնդիրներ։ Մեր մեծերը, ոնց որ ասեցին, մեր մեծերն ավելի լավ գիտեն ու ոչ մի մեծից մենք դեռ չենք իմացել, որ առաջներում երբ եղել են միացում, դպրոցում չի եղել վեճ։ Եղել են վեճեր, խնդիրներ, կռիվներ։ Մենք տղա երեխայի մայր եմ, աղջիկ երեխայի մայր եմ։ Ես իմ աղջիկ երեխային ես չեմ ուղարկի Նալբանդ։ Մենք ունենք դպրոց, հետագա սերունդները շատանում են։ Ունեցել են առաջի դասարան, իսկ հիմա արդեն 14 երեխա է մյուս տարի առաջի դասարանի երեխաները։ Երեխա է, մի խոչընդոտ դինում է երեխան վատազգում, զանգում են, մենք մոտենում ենք դպրոց։ Անմիջապես գալիս ենք, Նալբանդ ոնց անենք, տղամարդիկ աշխատում են, տունը չեն ամբողջ օրը։ Մենք համաձայն չենք, որ մեր երեխաները թեկուզ ավտոբուսներով գնան կողքի դպրոցը։ Իմ երեխեն կարող է մի օր հիվանդա, կարող է մի օր ուշանում է։ Ինչ-որ մի հատ կարատեի դպրոց կար ընդ ինչ կար։ Մի քանի երեխա հավաքվում։ Հա, մի քանի երեխա հավաքման գնացին պարաբերու։ Պարաբուկից հետո արդեն ծնողները կերտան կարատեի։
Վեճ երեխնելու անընդհատ, ստեղից ընդեղ գնալը խնդիր եղնել, ճինն երեխեն չի սովոր, 35 երեխեն չի սովոր, որ 9 հոգուն ամեն օր դաս են հարցում, իսկ 35 հոգի, 40 հոգի հաստատ հերթ չի ասնելը, որ դաս հարցում են։ 3 օր առաջ շինական մուտցարալան ճանապարհին վթար եղավ, ուսուցիչների ճակատագիր չէր, ոչ մեկը չի բացառվում։ Որոշումը պետքա մի հատ քննարկվի, չէ՞, գալ ծնողների հետ մի հատ նստել, քննարկել, հետո նոր որոշում կայացնել, կարելի է կամ չի կարելի։ Կամ ոնց անեն, էլի, հարմարացնեն, էլի։ Քիչ անց դպրոցի տնօրենը հանդես եկավ հայտարարությամբ, որ 2 ժամից մարզպետարանից կգան բնակիչների հետ հանդիպման։ 2 ժամ անց գեղասարում էին մարզպետի խորհրդականն ու կրթության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարը։ Սկզբում նրանք լսեցին բնակիչների, ուսուցիչների եւ տնօրենի մտահոգությունները ու պահանջը դպրոցը փակելու հետ կապված։ Վերջինիս խոսքը, որտեղ ներկայացվեց նաև բնակավայրի դպրոցի հնարավորությունները, բնակիչները ողջունեցին ծափահարություններով։ Ես արավատ ուրիշ կողմից եմ, այսօր ձեր կողմից եմ։ Հիմա բոլորի սանունից եւ ուսուցչական եւ աշակերտային խորհրդի անունից խնդրում ենք մեր ձայնը հասցրեք վերոնել։ Գոնե մինչև 9-ամյա մնաց։ Կառավարության դիրքորոշման հետ մարզպետի խորհրդականը համաձայն է։ Անհիմն է համարում բնակիչների այն դիրքորոշումը, որ գյուղերը քանդվում են դպրոցների միավորման պատճառով։ Նրա կարծիքով տեսնելու, հավատալու եւ վստահելու հարցը դա մտածելակերպի ու ժամանակի հարց է։ Եվ հորդորեց ծնողներին ոչ մի օր չզրկել երեխաներին ուսում ստանալու հնարավորությունից։ Ես համաձայն եմ մեր կառավարության դիրքորոշման հետ եւ ձեռնարկած որոշմանը, այս ծրագրին, ինքը շատ հիանալի ծրագիր է, հնարավոր է, որ որոշակի լուծումներ դեռևս որոշված չեն, բայց ինքը հրաշալի ծրագիր եւ հրաշալի հնարավորություն է, անկեղծ եմ ասում, եւ գյուղերը զարգացնելու համար, եւ սովորողների հնարավորությունները ընդլայնելու համար։ Եվ մի բան էլ, չի կարելի երեխաներին զրկել կրթվելու իրանց թեկուզ 1 օր, հիմա 1 օր կրթվելու իրանց իրավունքից մեր սեփական ամբիցիաների, մտածելակերպի եւ որոշումները ոչ այնքան հստակ հասկանալու պատճառով։ Ես այդպես եմ մտածում։ Կհորդորեի ծնողներին չգնալ այդ քայլին։ Այդ հարցերը զուգահեռ էլ կարող են լուծվել։ Հարցին, թե ինչ ճակատագիր է սպասվում դպրոցի աշխատակիցներին, մարզպետի խորհրդականը տվեց դպրոցի տնօրենի խոսքին հակասող պատասխան։ Իսկ դուք որևէ մեկից լսել եք, որ աշխատատեղերը փակվելու են։ Ճիշտ է, մեզ համար մինուսը, մենք անգործ ենք մնում, տուն ենք գնալու, չենք աշխատելու։ Ես այդ լուծումը, կարգավորումը հաստատ կտրվի, ես վստահ եմ, որ կլինի այնպիսի տարբերակ, որը կարևոր կլինի սովորողների որակյալ կրթությունը ապահովելու համար եւ ոչ թե այդ միջոցով աշխատատեղեր ապահովելու համար։ Դրանք տարբեր բաներ են։ Աշխատատեղերը կարող են այլ կերպ ձևավորվել, ոչ թե միայն երեխաների որակյալ կրթության ապահովության հաշվին։ Ես այդպես եմ մտածում։ Հասմիկ Ադամյանը խոստացավ, որ պահանջը կհասնի հասցեատերերին։ Մինչ այդ բնակիչները որոշման մեջ կլինեն աներեր։ Երեխաները դպրոց չեն հաճախի, մինչև իրենց պահանջին դրական լուծում չտրվի։ Իսկ թե ինչպես ստացվեց, որ վերջում դիրքորոշումը փոխեց, դպրոցի տնօրենը հրաժարվեց մեկնաբանել։ Չէ, հարցազրույց չեմ տեղ, կներեք։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։